մեր որ հատուկ սխրագործությունների համար Աստված մեզ ընտրել եւ այսպեսի ճակատագրի արժանացրել, բայց մենք պաշտում ենք կենթանի Աստծո։ Ձեռքը դիր քեզ վրա։ Ես շատ եմ ուզում, որ այս միտքը այսօր դու հարգես։ Ես պաշտում եմ, ես պաշտում եմ կենթանի Աստծո, մի Աստծո, որ ինքը թողեց երկինքը, թողեց հրեշտակների գովքը, եթե հրեշտակները գովում էին նրան։ Ես կարծում եմ, երևի Տեր Հիսուսին բացել չէին թողնում, որ նա գա երկիր, որտև հնարավոր չի չկարոտել Հիսուսին, չկարոտել նրա ներկայությունը։ Եվ նա թողեց իր երկինքը, եկավ երկիր, գրված է, եկավ իրանցինների մոտ, և իրանցիններն էլ լավ չդիմավորեցին, բայց միևնույն է մնաց։ Պատկերացնում եք, մի Աստված, որ կենթանի է, որ սիրում է քեզ, եկավ իրանցինների մոտ, և իրանցինները գրված է, լավ չընդունեցին։ Ես օրհնված եմ, ես չափազանց օրհնված եմ, որ պաշտում եմ կենթանի Աստծո։ Ուր էլ որ գնամ, որտեղ էլ որ լինեմ, ինչով որ զբաղվեմ, գիտեք, դա ինձ, իմ սիրտը ջերմացնում է, իմանալով, որ գիտեք, բոլորը կուրքերի են պաշտում, բայց ինչ չգիտեմ պատճառներով ես պաշտում եմ կենթանի Աստծո։ Սա ուրախություն ամեն։ Թող Տերը օրհնի, նորից օրհնի քեզ, նորից օրհնի քո կողքի սիրելիին, և այսօր մի փոքր խոսք ունեմ պատրաստել, մի փոքրիկ խոսք, ովքեր են ուզում իրենց կյանքում, իրենց ընթացքում մի բան ուղղել այսօր, ովքեր են ցանկանում մի բան ուղղել, մի հոգիա ցանկանում ուղղել ինչ-որ բան, ուղղել, եկեք ուղղենք ինչ-որ մի բան մեր կյանքում։ Մաթևոս ավետարանից եմ այսօր խոսալու, 7:12, Մաթևոս ավետարան, եկեք միասին նայենք և կխոսենք։ Ինչ զարմանալի գիրքա Սուրբ գիրքը, նա արդարության գիրքա, լույսի գիրքա, հավասարակշռության գիրքա, կատարյալ, բացառիկ ճշմարտության գիրքա։ Եկեք միասին մի համար ընթերցենք, որ նոր կտակարանում համարվում է ոսկե համարներից մեկը։ Պատրաստ եք։ Այն ամենը, ինչ կամենում եք, որ մարդիկ ձեզանեն, այդպես և դուք արեք նրանց, որովհետև սայն օրենքը և մարգարեները։ Ասեք, ինչքան լսած կլինենք սա։ Այն ինչ կամենում ես, որ մարդիկ անեն քեզ, արա դու, ինչքան ենք մենք լսել առօրյա կյանքում, ինչքան ենք լսում, և դեռ ինչքան էլ կլսենք։ Բայց երբ որ կարդում ես առաջի հատվածը, այն ամեն ինչ կամենում եք, ովքեր են կամենում, ով որ կամենումը, ինչ որ կամենում եք, մարդիկ ձեզ անեն, այսքանը։ Հաճախակի մենք կանգ ենք առնում սրա վրա։ Այն ինչ, որ կամենում ենք, որ մարդիկ մեզ անեն։ Այն ինչ, որ մենք կամենում ենք մեզ անեն, մենք ակնարկում ենք ինչ, որ ձև փորձում ենք հասցնել, որ մեզ դա անեն։ Լսում ենք ինչ, որ մեկը ինձ այսօր, ես մենակ չեմ, չէ այստեղ։ Տեսեք, այն ինչ դուք կամենում եք, ինչ եք մենք կամենում հաճախ, չգիտեմ եղել է ձեր կյանքում այդպես, թե չէ, երբեմն լինում է իմ կյանքում, գուցե շատ, գուցե քիչ, չգիտեմ, բայց եղել է իմ կյանքում, երբ որ ես
Կուզեի, որ այդ պահին ինչ-որ մեկը հարցներ, Արամ, դու ո՞նց ես, գործերդ ինչպես են։ Բայց երբ որ մտել եմ ներս, մտել եմ ինչ-որ տեղ, ասում եմ, ընկերս, ինչպես ես, գործերդ ինչպես են, աշխատանքդ ինչպես են, չգիտեմ, դուք այդպես անում եք, թե չէ։ Երբ որ ես գալիս եի, կուզեի, որ դա ինձ անեին, կուզեին ինձ հարցնեին, կուզեին ինձ ուշադրություն տային։ Երբեմն ասում եմ, ոնց հասցնեմ այս մարդուն, որ ես այդ նույնը ուզում եմ քեզ լսեմ, ասեցի դա, բայց ուզում եմ, որ դա այդ նույնից ես լսեմ, բայց երբեմն չես լսում։ Ասեք, խնդրեմ, հաճախակի այս համարները, որ մենք հնչեցնում ենք, արդյոք գիտենք, որ այդ համարները մեզ համար են։ Լսում եք ինձ, այս համարները երբեմն Աստված խոսում է մեզ համար, որ մենք դա կիրառենք ինքներս։ Ոչ թե դա ասելով նկատի ունենք, որ ես ուզում եմ սա և դուք օգնեք, ես դա ունենամ, ես ուզում եմ, որ դա լինի, չեք հարցնում ես ոնց եմ, չեք ասում ինչպես, բայց այս Սուրբ Գրային համարը այսօր ես ուզում եմ, որ հնչի իր ուղիղ ձևով, իր Սուրբ Գրային ձևով, ոչ թե ծրված, ոչ թե շուր եկած, այլ հնչի այնպես, ինչպես, որ Աստված ուզում էր հասցնել մեզ։ Սուրբ գիրքը ասում է, այն ամենը ոչ թե պետք է կանգնենք այդ առաջի հատվածում, տեսեք առաջի հատվածը, այն ամեն ինչ կամենում եք, որ մարդիկ ինձ անեն։ Ես կամենում եմ, որ մարդիկ ինձ անեն, և ես ամեն կերպ կհասնեմ նրան։ Ես ուզում եմ ուշադրություն, ես ուզում եմ, որ ինձ սիրեն, ես ուզում եմ, որ ինչ եմ ուզում, ինչ եք ուզում հաճախակի, ինչ եք ուզում հաճախակի, ով կասի, ինչ եք մենք հաճախակի ուզում, ուզում եք մեզ սիրեն, մեզ պատվեն, մեզ հաղուր պատշաճի ընդունեն, այդպես է, թե չէ, ինչպես, ինչ եք մենք ուզում հաճախակի։ Սուրբ գիրքը նաև շարունակում է բե մասը, երկրորդ մասը, ոչ թե որ մենք ինչ ենք ուզում, այդ ամենը գրված է, ինչը որ ուզում ես քեզ։ Ասեք, խնդրեմ, հաճախակի մենք դա ասում ենք մարդկանց նկատմամբ, չէ։ Այ դու ուշադիր չես իմ նկատմամբ, այ դու տեղյակ չես ինձանից, այ դու չգիտես, այ դու չես ասում, այ դու չես հասնում, այ դու չես բերում, այ դու չես տանում։ Մենք համաձայնվեցինք, որ այսօր մի բան ուղղենք մեր կյանքում։ Ո՞վ է դա խոսում։ Մեր հին մարդը։ Ո՞վ է դա խոսում։ Մեր շնչի մարդը։ Ո՞վ է դա խոսում։ Ես ա կենտրոն մեր մարդը։ Ո՞վ է դա խոսում։ Անձը։ Գուցե շատ սիրող մարդը, բայց Աստվածաշունչը չէր լինի Աստվածաշունչ, եթե այն արդարության, հավասարակշռության գիրք չլիներ, անձնազոհության գրված այնպես սիրեց Հիսուսը, գիտեք, գրված այնքան սիրեց, որ ինչ արեց, որ տվեց, գիտեք, սերը տալիս է, սերը չի պահանջում։ Բայց երբ որ մենք ինչ-որ մի բան ենք ուզում, մատնանշում ենք այս համարի առաջի հատվածը, ես ուզում եմ սա, որտեղ ես ուզում եմ սա, գրված է, բայց այդպես չի հնչում համարը, եթե դու դա ուզում ես, ինքդ դա արա։ Ես չեք պատկերացնում, եղել են դեպքեր, երբ որ պատրաստում է, ասում է,
մեկը լինի հարցնի ոնց ես։ Եվ գիտեք, մտնում եմ ինչ որտեղ եւ անում եմ լրիվ հակառակը, հիշում եմ այդ օրերը, ասում եմ, բայց ես ինչ մազալու մարդ եմ, լսի։ Ատամները սկրճտացնելով, իսկապես գուցե ես հիմա մահվաշոգի ձորով եմ անցնում, գուցե ինչ որ դժվարություններ կան։ Գիտեք, ամեն մեկի դժվարությունները իր տարողունակության չափով է գրված, որ Աստված չափից մեծ չի տալիս, բայց երբ որ տալիս է, փորձություններ տալիս է եւ նաեւ պատասխան։ Եվ երբ որ մտնում եմ ինչ որ վայր, ասում եմ, այգանը հարսը, ի՞նչ եք, ինչպես եք դուք, ո՞նց եք զգում, քաղցրս, գանձս, օրհնյալս եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ ինչ որ բան կարիք կա մեր կյանքում, ստորակետից հետո շարունակվում ինչև վերջակետ, համաձայնեք ինձ հետ, ստորակետից հետո շարժվենք դեպի մինչև վերջակետ։ Աստվածո շունչը սովորացնում է, եթե դու ուզում ես լավ ընկերներ ունենալ, ինձ հետ եք, թե չէ, լավ ընկերներ, Առաքած 18:24 համարը, եթե դու ուզում ես լավ ընկերներ ունենալ, դու էլ եղիր ընկերասեր, եթե դու ուզում ես ունենալ, դու էլ դրա հիմքը դիր, եթե ուզում ես, որ քեզ սիրեն, ինքդ սիրիր, եթե ուզում ես, որ քեզ նկատեն, ինքդ նկատիր, եթե դու ուզում ես կարիքի ժամանակ, կարիքի ժամանակ, կարիքդ բավարարողներ գտնվեն, հիշում եք, ես մի նախորդ կիրակի ասացի, ոչ մի ֆունդամենտ հրեշտակներ չեն գցում, մեզ միշտ օգնելու են, օգնության են գալու մարդիկ, որոնց Աստված է օգտագործելու, բայց քանի որ Սուրբ գրքի համարներից ոչինչ երկինք չեն ուղարկում, անձրևը չի գալիս եւ չի ջրում մեր հողը։ Լսում եք ինձ, եթե ես ինչ-որ մեկից արդարություն եմ պահանջում, ես ինքս պետքա արդար լինեմ, եթե ես ինչ-որ մեկից նվիրում եմ պահանջում, ես ինքս պետքա նվիրվեմ։ Շատ կարևոր է, որ այսօր մեր սրտում բացահայտենք կարևորը։ Գիտեք, նույնը արեց Հիսուսը։ Գիտեք, երբ որ աշակերտներն ասացին, եկեք մի հատ գունդ կանչենք, թող այս ամեն ինչը հողին հավասարեցնի, գիտեք, նա ասաց, չգիտեք ինչ եք ուզում։ Նա եկել էր, որպեսզի սեփական կյանքով, սեփական օրինակով մեզ օրինակ ծառայի։ Այդպիսի Աստծո ենք մենք պաշտում սիրելու։ Լսում եք ինձ այս առավոտ, եթե մենք ինչ-որ մի բան կամենում ենք, նախ ինքներս մենք պետքա դա անենք, շատ կարևոր է, եթե մենք դիմացինից պահանջում ենք բացառիկ կերպար, ուրեմն դու էլ պետքա լինես բացառիկ կերպար, եթե մենք դատում ենք, հավատացեք, մենք ևս կատարյալ չենք, անդատ չենք։ Հետևաբար շատ կարևոր է, չափազանց կարևոր է, այսօր մեզ համար մի կարևոր, մեր տիրոջ նման գրված այնպես սիրեց աշխարը, որ տվեց իր միածին որդուն, այսօր աղոթում եմ մեզ բոլորիս համար, որ շարժվենք կիսատ ավետարանով, կիսատ, երբեմն հանդիպում եմ, բա գրված է սենց, հա, տես, այդ գրված է քո համար, այդ գրված է իմ համար, հա, չէ, լավ, նկատեք, որ այս ոսկե համարը
մենք երբեք ինքներս մեզ ասած չկանք։ Երբեք մենք ինքներս մեզ դա չենք ասում։ Նկատեք, որ այդ ոսկե համարը մենք օգտագործում ենք ինչ որ մեկի դեմ կամ ինչ որ մեկ օգտագործում է մեր դեմ։ Համաձայնեք ինձ հետ։ Այ ինչ ուզում ես քեզանեն այդ դիմացին արա։ Ուրիշ խոսքերով ասած, ես այս վիճակը ուզում եմ, դու այս վիճակը պետք է անես, բայց դու այդ վիճակը անում ես։ Այ գրվածա, ինչ ուզում ես քեզանեն, տես, այ տես է գրվածա, ինչ ուզում ես, որ քեզանեն դիմացինի տարա, հո մենք չենք ասում, որ մենք այդպիսին ենք, մենք ասում ենք, որ մենք ուզում ենք, որ այդպես լինի, այդ ինչ ուզում ես, ես ուզում եմ, եւ ուզում եմ, որ այդպես լինի։ Հա, բայց չէ՞ որ այդ դեպքում մենք ինչ հույս ունենք։ Ո՞վ է լսում ինձ։ Տեղիներ ասել շատ բան ես ուզում։ Եթե դու դա ուզում ես, ասեք խնդրեմ, երբ որ մենք մոտենանք հողին, այգուն, կարող ենք սպասել ակնկալել այնտեղից հունցք։ Կնայեք ինձ, մենք հիմա հող ունենք, կարող ենք գնալ և ակնկալել այնտեղից ինչ-որ մի բերք, ինչ-որ բարիք։ Լսում եք ինձ, չենք կարող, եթե չենք ցանել, չենք կարող, եթե մենք հող չենք տարել, չենք կարող հույս ունենալ, եթե մենք հույսի համար չենք արել։ Ես ուզում եմ, որ կիսատ խոս, կիսատ ավետարան չլինի մեր կյանքում։ Ով է համաձայն կիսատ չապրի քրիստոնեություն, կիսատ պրատ, կիսատ, ինչ ուզում ես անե, ինչ ուզում են քեզ անեն, ինչ ուզում եմ ինձ անեն, ուզում եմ ինձ անեն, ուզում եմ, տեսեք ինչ հետաքրքիր այլաբանության ենք գալիս, ես ուզում եմ ինձ անեն, ես ուզում եմ ինձ անեն, բայց Սուրբ Գիրքը ասում է, ինչ ուզում ես, որ քեզ անեն, արա դիմացիդ մարդին, եթե ուզում ես լավ ընկերներ ունենալ, եթե ուզում ես լավ մտնոլորտ լինի, ովքեր են ուզում լավ ընկերներ, լավ մտնոլորտ, լավ մտնոլորտ, մտնոլորտի համար եք, դուք երբեմն կատակում, լավ մտնոլորտ, ձեզ վատ մտնոլորտ ավելի է դուր գալիս, ում է վատ մտնոլորտ, անտանելի մտնոլորտում է դուր գալիս, ինչ-որ մեկի կա, որ անտանելի մտնոլորտը դուրեկանը, ոչ սիրել է, հապա գրված է, ինքդ էլ ընկերասեր եղիր, ինչ կամենում ես, որ քեզ անեն, շատ դժվար է, դու դա ես կամենում, ես օրինակ բերեցի, եղել են դեպքեր, ու գիտեք, ես ինձ այդ պահին շատ զարմանում եմ ինքս ինձ վրա ու հարգում եմ ինձ, որ ես դա կարացա անեմ, միշտ չի ստացվում, բայց երբեմն կարողա ձեզ ինչ որ մեկը հարցնի ինչպես ես, ինչով կարող եմ օգտակար լինել, բայց ինքը դրա կարիք ուներ. Հավատացեք, այդպիսի մարդկանց կյանքը անմասն չի մնա։ Գիտեք, երբեմն նկատում եմ, որ այս կամ այն մարդու կյանքի վրա զարմանում են, կիսանախանձով զարմանում են, բայց ինչի է ինձ զարմանում։ Չէ, որ մենք երբեմն պետք է լինենք մեր քարոզի մարդը, և երբ որ մենք երբեմն լինում ենք մեր քարոզի մարդը, Աստծո խոսքը աշխատում է մեր նկատմամբ։ Ոչ թե քամին քշի, քարավանը հեթա, մեկ ուրիշ ասում է շունը հաչա, քամին տանի, ես երբեմն զարմացած եմ բոլոր քարոզիչների համար, մեր բոլոր քարոզիչներիս համար ես զարմանում եմ երբեմն, Երանի մենք բոլորս մեր քարոզների գոնը 50%-ը ապրեինք, բա էտում համար էինք ասում,
Երբ որ ինչ որ մի մարդու կյանքում երկնքի օժանդակությունը կա, ասում են, դե քեզ հեշտ է ասել, հեշտ չէ, որովհետև օրեր են եղել, մենք ասում էինք ոչինչ, մենք չուտենք, բայց բաժին հատկացնենք. Գիտեք, օրեր են եղել, երբ որ մեր սառնարանը բացել են, տեսել են ոչինչ չկա, բայց հյուրերի դիմաց ամեն բան կա։ Որտեղ այդ ամենը մենք պահում էինք հյուրերի համար, ոչ թե մեր համար։ Ինչ որ մեկը հասկանա, ինչ իմաստն եմ խոսում։ Երևի կլինեն մարդիկ, որ կցանկանան առավոտ շուտ ինչ որ մեկը գնար իրա փոխարեն սիտավերսներ, առավոտ շուտ ինչ որ մեկը գնար խեստորի հետ հանդիպեր, իրա փոխարեն առավոտ շուտ ինքը մի քիչ քներ։ Այս ուզում եմ հարցնեմ, եղել է, որ դու զոհում ես քո քունը, որ մեկը գոնը ասես, այս մարդը այսօր մի ժամ թող ավել քնի։ Գիտեք, երբեմն, որ ես բաները, տարիներ կան, երբ որ ես կարոզում էի, խոսում էի, Արմինեն ասում էր, ուղիղ մի խոսա, պատմություններով խոսա, հիմա էլ, որ պատմություններով եմ խոսում, ասում են ուղիղ խոսա։ Գիտեք, շատ կարևոր է մեր Սուրբ գրքի հանդեպ սկզբունքայնությունը, ինչպես ենք մենք այն սկզբունքորեն, պրինցիպիալ, ինչքան է մեր կյանքում օգտագործում։ Սկզբունք ես որոշում եմ, որ Աստծո խոսքը ինձ համար առաջի պրիորիտետն է։ Այդ դեպքում, երբ որ Աստծո խոսքը քեզ համար առաջնահերթությունը, քո կյանքդ երբեք չի մնա, Աստծո խոսքի բոլոր պոտենցիալն աշխատելու է քեզ համար։ Այսօր աղոթում եմ մեր բոլորիս համար, ոչ թե ասենք, որ ինչ ենք ուզում, կամենում եմ ինձ, այլ եկեք մի բան ուղենք մեր կյանքում, այդպես էլ դուք արեք, որտեղ սա է օրենքը և մարգարեությունները։ Այս ոսկի համարը մենք երբենք ինքներս մեզ չենք կիրառում, մենք ինքներս, մենք լսում ենք միայն ուղիղ, թե նամյոկով, ակնարկներով, կամ մենք ենք ասում, կամ մեզ ենք ասում, բայց մենք ինքներս երբեք մեզ չենք ասում։ Եթե սեր ենք ուզում, ովքեր են սեր ուզում, սեր ովքեր են ուզում, կան մարդիկ, որ ուզում են իրան սիրեն, լսում եք, ասեք խնդրեմ, միայն թե անկեղծ, ով անկեղծ ասի, անպայման իրեն ուժեղ կգրկեմ։ Դժվար է սեր տալ, դժվար է, դժվար է սանձել քո անսանձելությունը, չէ, դժվար է մոտենալ։ Սեր տալ, դժվար է, հենց ուզում ես մոտենաս, արի մի հատ Թեսանեն, սեր տամ մի հատ, հելը Սուրբ գիրքը ասում է, այդ մի թուշը տել դեմ տուր։ Այս ամենը ինչ որ գրված է, նախ գրված է մեզ համար, սեր տամ։ Եթե սեր ես ուզում, եթե սեր ես ուզում, գիտեք ասում են, ես ինչը լավ աղջիկը, կամ ես ինչը լավ տղայա, իրա համար հատուկ արեցին սա, կամ հատուկ արեցին նա, թխեցին սա, բերեցին սա, կշեց եկավ, հանեց տվեց, կան մարդիկ, որ Սուրբ գրքի պրինցիպները լավ էլ օգտագործում են, և Սուրբ գրքի պրինցիպները լավ էլ գալիս է մարդկանց կյանքը։ Համաձայնեք ինձ հետ, Սուրբ գիրքը աշխատում է, եթե դու ցանում ես, եթե դու դիմացինից սեր ես պահանջում, չտալով, Սուրբ գիրքը աշխատում է, եթե դու
Սերես կամենում, ներքուստ, ներսդ այրվում ա, սերես ուզում, բայց այրվելու հետ մեկտեղ մարդկանց չես ուշադրությունից զրկում, կտեսնես, որ շատ, դու անգամ չես էլ տեսնի, որտեղից կգա այդ օրհնությունը, և կորտնեն քեզ, և քո ներսդ, ես թեկուզ որ ասում էի, որ շատ այն եղել իմ կյանքում դեպքեր, որ մեջս խառնա կրակա, բայց մտել եմ ողջունել եմ, բայց հետո այդ ողջույնը, այդ օրհնությունները վերադարձել են ինձ։ Ես շատ օրհնված մարդ եմ, իսկապես շատ օրհնված եմ, շատ։ Շատ են եղել, որ ես զուսպ տարել եմ այդ ճանապարհը, և այդ զսպվածությունը բերել է իր օրհնությունները։ Սերես ուզում դուր, մի ասեք, սեր եմ ուզում, ուրա ուշադրությունը, և հետո մեջ բերում ենք այդ համարը, երբ որ մեջ ենք բերում այդ համարը, դա սխալ մեկնաբանություն է սիրելներ, ով է լսում ինձ, այ լսի ընկեր ջան, այ ընկերուհի ջան, գրված է, ինչ ուզում ես քեզ անեն, դիմացինի տարա, ես քո դիմացինն եմ, ով է լսում, հլե արեք ինձ համար, չէ, հետպես չի ասում, եթե ուզում ես, ինքդ տուր ատամներդ կրճտացնելու, դժվար է, ցավ է, եթե հոգատարություն ես ուզում, հոգատարություն, մեկը չկա ինձանով հետաքրքրվի, խնդրում եմ ասա, ումով ես դու հետաքրքրվում, եթե դու սկսես հետաքրքրվել մարդկանց կյանքով, մարդիկ կամաչեն, ես ինչպիսի գանձ են անտեսել, գետինը կմտնեն, լսում եք ինչ եմ ասում, երիտասարդներ կա, որ իրենց պահվածքից երիտասարդներ, լսում եք, երիտասարդներ կան անգամ ստեղ նստած, որոնց համար սիրտը չես խնայում, հանում ես, ուզում ես տաս, ուզում ես ամեն ինչ անեն, ամենց, որտև իրանք չեն հարցնում, անգամ իրանք չգիտես կի ինչ էլ ա պետք իրանց, բայց իրենք ուրիշի կարիքը բավարարում են։ Եթե կարգապահություն ես ուզում, կարգապահություն, այ ուզում եմ, որ սենց, այ ուզում եմ, որ նենց, այ ես չեմ հասկանում սա, այ չեմ հասկանում սա, գիտեք, մենք էլ շատ բան չենք հասկանում, բայց չենք ասում, լսում եք, այ ես չգիտեմ, այս չեմ կարում հասկանում, այ չեմ կարում բացատրեմ, ես էլ ինքս երբեմն շատ բան չեմ հասկանում, սպասվում Տերը հասկացնի, բացատրի, և այլն։ Եթե դիմացինից կարգապահություն ես պահանջում, կարգապահություն, կարգապահ ամեն ինչում, աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ, գործի մեջ, գիտեք մենք հիմա, միատ կնայեք ինձ, Արմինեի հետ կիսվում էի, ասում եմ, գիտես Արմինե, հետաքրքիր է, հիմա աշխատանք ենք անում, Տերը օրհնել է մեր ձեռքի գործը, գիտեք, ես անեզր չեմ ասում, շատերն ասում, բա Տերը օրհնել է, Տերը օրհնել է, ես ասում, Տերը օրհնել է մեր ձեռքի գործը, և այսօր մենք օրհնվել ենք այդ տնով, ու ես տեսնում եմ, ով ինչ աշխատանք է տանում, ով ոնց է աշխատում, տեսնում եմ, ոնց է աշխատում, տեսնում մեկը սենց է աշխատում, տեսնում եմ, մեկը ընդհանրապես չի աշխատում, տեսնում եմ, մեկը գլուխ է պահում, հետաքրքիրը դու բացահայտում ես մարդկանց բնավորությունները, մեկը իր սենյակը նորոգում այսպես, կահավորում այսպես, շատ հետաքրքիր ասում, վա, դես ինչ միտք, ես հետպես չէի մտածի, մեկը փնտրեց, գտավ պատերի ինչ-որ մի ձև, ներկի գույների, երանգների, կահույքը, նայում ես, բոլորը տարբեր են մտածում, բոլորը, ու նկատում ես մարդկանց բնավորությունները, ասում եմ, բա դու ինչ նկատում ես, ասում նայի, մեկին նայում եմ եսպես,
sens. Մեկը շատ պատասխանատուի է մոտենում, մեկը մի ժամ աշխատում է, երեք ժամ չկա, մի ժամ աշխատում է, երեք ժամ չկա, մեկը շաբաթներով չկա, մեկը չկա ընդհանրապես, մյուսը այսպես, ասպես նա հետաքրքիր է մարդկանց բնավորությունները, բայց բոլորի պահանջները մեկ են, լսում եք ինձ, բոլորը, բայց բոլորը, անողը, չանողը, կիսատանողը, ընդհանրապես Google-ով եք ման գալիս այդ մարդուն, բայց բոլորը օգտագործում են այս համարը, քնողը, չքնողը, արդարը, չարդարը, անկեղծը, չանկեղծը, սերտվողը, չտվողը, բոլորը օգտագործում են այս համարը, ով ինչ ուզում ես, որ դիմացինը քեզ անի, ինձ արա. Եթե կարգապահություն ես ուզում, կարգապահ եղիր ինքդ, կարգապահություն ես ուզում, կարգապահ եղիր ինքդ. Եթե անկեղծ ես պահանջում ինքդ անկեղծել, անկեղծություն ես պահանջում անկեղծություն, ուրեմն ինքդ էլ անկեղծ եղիր. Եթե արդարություն ես ուզում արդար, ինքդ արդար եղիր. Եկեք կանգնենք ոտքի. Ուղղակի ուզում էի, որ մի փոքր այս համարը մենք ուղղեինք մեր կյանքում. Եկեք միասին աղոթենք, թող Աստված օգնի մեր կյանքում այս համարը իսկապես օգտագործվի ճիշտ, որտեղ շատ մեծ սխալ է կիրառվում այս համարի օգտագործման, շատ մեծ սխալներ կան. Այն ինչ ուզում ես, ինչ կամենում եք, որ մարդիկ ձեզ անեն, այդպես և դու կարեք նրանց. Լսում եք, պետք չի պալավին չիտի ավետարան, կիսով չապ ավետարան. Դուրս ես եկել գնամ ինչ է վերջ. Սկսել ես գնամ ինչ է վերջ. Մի մնա կեսին, շաբաթը մի անգամ, շաբաթը կես անգամ, այցելություն, չայցելություն. Սիրելի Տեր, մեծարում ենք քո Սուրբ անունդ, Տեր. Ուզում ենք, որ քո խոսքդ դառնա ամբողջովին մեր կեսակերպը, Տեր. Մենք չենք ուզում ապրել կես մասով, Տեր, մենք ուզում ենք ամբողջովին լինել. Այդ խոսքի մեջ, եկեք ասենք, Տեր, օգնիր ինձ, մարդկանց սեր տամ, օգնիր ինձ պահանջկոտ չլինեմ, օգնիր ինձ ազատվել իմ խստությունից, Տեր, օգնի ազատվեմ իմ վերքերից, իմ ցավերից, իմ ցավացող մասերից, գիտեք, գուցե ինչ-որ ցավացող մաս կա, որ ցավում է մինչև հիմա. Սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ. Օգնիր մեզ լինել այդպիսին. Հալելույա. Շատ եմ ուզում, շատ եմ աղոթում, շատ եմ հիմա ուզում, որ այսպես մեր շուրջը այսպես լինի, մեծ օրհնություն կա սրա մեջ, մեծ վտանգներ կա ապրել Սուրբ գրքի տակ էգոիզմի կամ էգոիստ կյանքով, կոտրեք, այս ճանապարհի կեսը կոտրեք, գնացեք մինչև վերջ. Այն ինչ ուզում եք, որ լինի, կլինի, բայց հետևյալ կերպ ինքներդ եղեք օրհնություն. Օրհնություն եք ուզում, եղեք օրհնություն. Ով կասի ամեն սա։ Երբ որ մենք պահանջում ենք կատարելություն, դու ինքդ կատարյալ եղիր. Մենք անկատարներս
մենք անկատարներ ենք։ Կան նավ, եկեք ասենք նավ, նավ, եւ կան թիավարներ։ Նավի վերևում ապրող մարդիկ կան, որոնք անընդհատ ասում են, «Էսի այնպես չի, էսի այնպես չի, ես այս դուր չի գալիս, ինչ ուզում ես անել, դե հիմա ոնց անենք»։ Բայց կան գալերներ, այդ թիավարներ, նրանք որպես ստրուկ շղթաներով գանված են այդ նավին։ Եվ եթե այդ նավը մի օր կործանվի էլ, այդ նավի հետ նրանք գնալու են, կործանվում են։ Գրված է, տիրոջ ծառան ընկնիել, տիրոջ ծառան, ինչ որ իրավիճակների չհամապատասխանի, բայց քանի որ տիրոջ ծառան է, դեր ունի, նա անպայման կգնա հավատքից հավատք, կատարելությունից կատարելություն։ Մենք երբեմն իրար նկատողություն ենք անում, բայց եթե Աստծո խոսքը մեզ համար ուղեցույց է, մենք կգնանք դեպի կատարելությունը։ Բայց նրանք, ովքեր Աստծո խոսքի հետ, սա շատ կարևոր բան եմ ասում, ուշադիր լսեք, վերջացնում եմ, բայց ովքեր Աստծո խոսքի հետ այդքան սերտ ջերմ կապ չունեն, նրանք հույս էլ չունեն, շանս էլ չունեն։ Գոնե այն մարդիկ, որ ասում են նրանց, ասենք թե նուկաներեք, էլի համեստություն եմ անում, ասենք թե մեզ ասում են, այ ոնց ինչպես որ կամեն մեկ ձեզ անեն, դուք արեք, ասենք թե մեզանից են ինչ որ բան պահանջում, մենք գոնե տիրոջ խոսքի հետ շփվում ենք, եթե ինչ-որ բան էլ չստացվի մեր մոտ, տիրոջ խոսքի հետ շփվում ենք, տիրոջ խոսքը մեզ կուղի կոռեկցիա կանի, բայց մարդիկ, ովքեր առաջի տեղում չի տիրոջ խոսքը, տիրոջ խոսքի հետ առնչությունը, շփումը, նրանց համար նաև դժվար կլինի։ Դժվար կլինի հաղթահարել սեփական եսը, դժվար կլինի դիմացինին սեր տալ, դժվար կլինի դիմացինի համար արդար լինել, այն ամեն ինչ, որ պահանջում է, դժվար կլինի։ Մեզ համար, եթե դժվար էլ է, մենք գնում ենք դեպի երկինք, մենք նայում ենք խաչին, մի կերպ դա կհաղթահարենք, ով ասում ամեն սրը։ Բայց եթե դա չկա, շատ ավելի դժվար կլինի այն մարդկանցից, ովքեր չարաշահում են այս համարը։ Կարողանում եմ ինչ-որ բան հասցնել ձեզ։ Եկեք կանգնենք ոտքի, հա, թե արդեն կանգնել ենք։ Հալելույա։ Իսկապես փակենք մեր աչքերը մի րոպե և ուղղակի այս համարը թող Սուրբ Հոգին լուծի իր ջրերով և այն դառնա մեր կենսակերպը։ Ձեռքը դիրք ես վրա։ Եվ լսեք, օրհնությունը կգա, դու հանգիստ եղի։ Քեզ անուշադրություն չեն թողնի։ Լսում ես։ Եվ եթե ինչ-որ մեկը մեղքա գործել քո նկատմամբ, ան ներողություն ասել չես մնա, կգան և կասեն ներողություն։ Հանգիստ եղի, շարունակիր, շարունակիր քո բարի կերպարը, շարունակիր ունեցել դրական բարի կերպարը, շարունակիր, մի չորացիր, մի սառիր, եկեք ասենք ամեն, շարունակիր, այնինչ դու կուզեիր, լավ է, որ տան, բայց եթե չտան, մի նեղվիր, դու շարունակիր տալ։ Եթե չեն հարցնում, ոնց ես, որտեղ ես, ոչինչ, դու շարունակիր մարդկանց հարցնել, դուք ինչպես եք, եթե քեզ չեն զանգում, դու զանգիր, եթե քեզ չեն տալիս, դու տուր, եթե ուշադիր չեն, ոչինչ, դու եղիր ուշադիր։ Հավատա,
Աստված չի սիրում պարտք մնալ։ Լսում եք, ով կարիքավորին անի, Աստված նրան պարտք է իրեն համարում։ Դուք տվեք կարիքավոր, դուք դրա կարիք ունեիք, բայց տվեցիք։ Աստված պարտք է համարում քեզ օրհնի, լսում ես։ Մի ասեք, այ մի անգամ ասեցի, մի անգամ արեցի, էլ ոչ կասեմ, ոչ կանեմ, ոչ կգնամ։ Գիտեք ինչքան եմ ես, քանի անգամ եմ այդպես ասել, այ էլ չեմ գնա, այ էլ չեմ բարևի, բայց հայ էլ գնում եմ, հայ էլ բարևում։ Ես գիտեմ իմ տերն է ինձ օրհնելու, ամեն։ Ես գիտեմ այս աշխարհի օրենքներով ու իմ մարմնի ցանկություններով չեմ շարժվում։ Ինչքան որ իմ մարմինը ասում է, այ տեսար, դու այդքան լավ տղա, դու այդքան լավ մարդ, այդքան արել ես, մի հատ այսպես վերաբերմունքի էլ չարժանացար, ես ասում, այ սատանա, ապրես, ի՞նչ ճիշտ ես։ Բայց հետո ասում եմ, ոչ այսօր։ Ես ասում եմ, կորիր սատանա։ Լավ բան ես ասում, բայց ոչ այսօր։ Ինչ որ մեկը կասի ամեն։ Կգան, ամեն ինչ կանեն, որ ձեր բարի կեցվածքը, ձեր բարի ներսը դատարկեն։ Միևնույն է, բռնեք այս համարը։ Դուրս մի եկեք միայն այս պալավին չիտի կիսով ավետարանով սիրել։ Ինչ ուզում եք, որ ձեզ անեն։ Ինչ եք ուզում, որ ձեզ անեն։ Ինչ չենք ուզում, չէ։ Ինչ չենք ուզում։ Այսօր օրհնում եմ ձեզ, գրկում եմ ձեզ Տեր Հիսուսի անունով։ Թող Տերը մեզ ուժ ու զորություն տա, ներենք, լսենք։ Ես էլ եմ ներողություն խնդրում, գուցե ինչ-որ մեկին ինչ-որ պատասխան եմ տվել, ոչ այդքան կարևոր։ Եղեք օրհնված, եղեք Քրիստ օրհնված։ Ուզում աղոթել ձեզ համար։ Զգում եմ, որ պետք է աղոթեմ։ Հալելույա։